Հարգելի գործընկերներ, առհասարակ կարևորում եմ ոչ թե տարբեր օրենսգրքերի առավել կատարելագործումը, այլ որքանով է այն կիրառական մեր իրականությունում։ Խնդիրը սակայն համակարգային է եւ կարծես թե օրենքների փոփոխություններից խնդիրները չեն վերանում։ Շուրջ կես տարի է, ինչ փոխվել է երկրի մայր օրենքը սահմանադրությունը։ Մեր քաղաքացիները զգացել են որևէ դրական փոփոխություն այս բարեփոխումների արդյունքում։ Որն է օրենքների իրական փոփոխությունների պահանջը, եթե ոչինչ չի փոփոխվելու։ Օրինակ սահմանադրական բարեփոխումներից հետո հաջորդեց ապրիլի 17-ին անցկացված Հրազդանում, ինչպես նաև մի շարք քաղաքային եւ գյուղական համայնքների ղեկավարների ընտրությունները։ Արդյոք այսպես կոչված բարեփոխումներից հետո ընտրական համակարգում որևէ փոփոխություն նկատվել է։ Իհարկե ոչ։ Նույնիսկ ընտրակաշառքների գումարների չափերն են մնացել անփոփոխ 10,000-ական դրամներ։ Այժմ քննարկվում է ընտրական նոր օրենսգիրքը։ Բոլորիս քաջայտնի է վերջին տարիներին առավել արդյունավետ ընտրակերտիկները։ Դրանք են զանգվածային ընտրակաշառումը, առանց որի թեկնածուները իրենց թերարժեք են զգում։ Այս օրենքի նախագծով պետք է իրական պայքար ներդրվեր ընտրակաշառքների դեմ, եթե այն ներառված չէ, նշանակում է դեռ հեռու ենք մաքուր ընտրություններից։ Ժողովրդին դիտմամբ հասցվում է սոցիալ-տնտեսական ծանր վիճակին, որպեսզի փողի ազդեցությունը այսքան կարևորվի։ Կարծես թե նույնիսկ պատերազմական վիճակը չի սթափեցնում ընտրությունները ֆինանսավորողներին։ Միթե հնարավոր չէ նույն Հրազդանում կամ այլ քաղաքներում, գյուղերում բաժանվող 100,000-ավոր դոլարների փոխարեն գնվեր զենք, զինամթերք եւ ուղարկվեր դիրքեր։ Միթե հնարավոր չէր ընտրությունների վրա դրվող մեծ գումարները ուղղել պայմանագրային զինծառայողների տրվող այդչափ փոքր աշխատավարձը կրկնապատկել կամ եռապատկել։ Իհարկե հնարավոր էր, սակայն յուրաքանչյուր պաշտոնյա ինքն է ընտրում առավել կարևորությունը, այսպես ասած գնի պաշտոնը ընտրությունների միջոցով, թե ընտրի ժողովրդավարական ուղի։ Յուրաքանչյուր ընտրություն ուղեկցում է լայնածավալ ընտրակերտիկներով։ Արդյունքում մի քանի հազար կեղծարարներ կատարելով քրեական օրենսգրքով նախատեսված հանցագործություններ ապահովում են ընտրությունների ցանկալի ելքը գործող իշխանության համար։ Սակայն քրեական օրենսգրքով նախատեսված է ընդամենը մի քանի 100,000 դրամ տուգանք կամ մի քանի տարի պայմանական ազատազրկում։ Հաշվի առնելով ընտրակեղծարարների շահագրգռությունը, ակնհայտ է, որ նույնիսկ նման պատժի կրումն արդարացնում է հանցագործության կատարումը։ Միայն նշված հանցագործությունների համար նախատեսված պատժի խստացումը հնարավորություն կտա նվազեցնել ընտրակեղծարարների շահագրգռությունը, ինչը էապես կբարձրացնի ընտրակեղծիկների հնարավորությունը։ Առաջարկում եմ ընտրական օրենսգրքի փոփոխությանը զուգահեռ կատարել փոփոխություն քրեական օրենսգրքում նշված հետևյալ հանցագործությունները համարել ծանր հանցագործություններ, դրանց համար որպես պատիժ սահմանելով 10-ից 15 տարի ազատազրկում։ Կարևորում եմ համակարգչային ցանցի տեխնիկական ապահովությունն ու անվտանգության բարձր պաշտպանվածությունը։ Խոսքը վերաբերում է ոչ միայն սերվերի ապահովությանը, այլ շուրջ 2000 տեղամասերում անցկացվող էլեկտրոնային սարքերի միջոցով ընտրություններին, որը պակաս կարևոր չէ։ Օրինակի համար նշեմ, որ համաշխարհային հզորագույն բանկերը, որոնք միլիոնավոր դոլարներ են ծախսում էլեկտրոնային համակարգերի պաշտպանվածության ապահովման համար, ժամանակ առ ժամանակ նկատվում են արտաքին միջամտություններ, հակաեղային հարձակումներ, նույնիսկ այդքան բարձր որակավորում ունեցող մասնագետների առկայության դեպքում։ Մտահոգությունս այն է, որ արդյոք Հայաստանում ունենք բարձր որակավորում ունեցող այդքան ծրագրավորողներ, որոնք կարող են միաժամանակ ապահովել շուրջ 2000 տեղամասերի բնականոն աշխատանքի տեխնիկական ապահովությունը, զերծ պահել արտաքին միջամտությունը, սերվերի եւ ողջ ցանցի։ Հարգելի գործընկերներ, ազատ եւ արդար ընտրությունների մասին խոսելիս պետք է նաեւ առաջնային հիմնահարց համարել համատիրությունների վերացումը, որը ոչ թե ծառայում է մեր ազգաբնակչությանը, այլ ընտրակաշառքների համացուցակների կազմմանը, որոշ դեպքերում քաղաքացիներին կոմունալ վճարներից կամ բնակարանային վարձերից ազատմանը եւ համատիրությունների նախագահների միջոցով ընտրակաշառքների բաժանմանը։